Հուսահատություն, ես հուսահատված եմ, էլ ուշ չունեմ պայքարելու, էլ չեմ կարող, էլ ինչ չեն հասկանում, ինչ չեն սիրում, ես ոչ մեկին պետք չեմ, լսի, դու Աստծուն ես պետք, թանկ հոգի, անմահ հոգի, նա քեզ համար մեռավ խաչի վրա, որ դու ապրես իր հետ հավիտյան, միշտ հիշի, հույս կա, Աստծո մեջ, միշտ հիշի, դուռ կա, որը դեռ չի բացվեք հո կյանքում, բայց կբացվի. Եթե դու գտնվում ես մի վիճակում, որ ասում ես անհույս է, ես արդեն փակուղու մեջ եմ, արի դեպի Հիսուսը, Աստված քեզ այդտեղից դուրս կհանի, արի դեպի Աստված, արի դեպի Քրիստոս, քո աղոթքների մեջ, ծնկիր ու կանչիր նրան, նա կլսի, երաշխավորում եմ քեզ, նա կլսի, որտեղ նա լսեց ինձ 22 տարի առաջ, և փրկեց ինձ, երբ որ ես հուսահատության մեջ էի, կոտրված էի, երբ որ ես մտածում էի, որ իմ ընտանիքը ինձ չի սիրում, ես ցավեցնում եմ նրանց, ես ավելի լավ է գնամ ու իմ տեղը ոչ մեկ չի մանա, ապրեմ իմ կյանքով, իմ տառապանքով, Հիսուս եկավ իմ կյանքին լույսով ու զորությունով, լուսավորեց իմ խավար տեղերը, տվեց ինձ զորություն, կարողություն, նորոգեց ինձ ու կանչեց ու ճիշտ մարդ դարձրեց իր փառքի համար, ահա 22 տարի է ծառայում եմ իմ հայրենի հողում, ծառայում եմ իմ երկնային հորը, և ես ասում եմ, Քրիստոսի մեջ դուռ կա, այդ դուռը թող բացվի ու այդ դուռը Հիսուս Քրիստոսն է, դուրս արի քո խավարից, դուրս արի քո դեպրեսիաներից, նևրոզից բժշկություն կա, իրանում է Հիսուսը, դեպրեսիայից, ամեն ընկճախտից, անքննությունից, վախերից, տառապանքներից, ելք կա Հիսուսն է, նրա անունը Քրիստոս է, նա կարող է գալ ու հփի քեզ, կարող է քո վախերից ազատի քեզ, նա ազատեց Հայրոսին բժշկելով աղջկան, նա ազատեց այն կնոջը, հույն կնոջը բժշկելով իր դիվահար աղջկան, եթե դևերով բռնված է ընտանիքի անդամը, էպիլեպսիկ հիվանդություն կա, ասում եմ քեզ, անհուսությամբ մի լեցվի, ու մի ասա այս աշխարհում փրկություն չկա, Հիսուսի մոտ է փրկությունը, գնա ինչ որ մի տեղ, հոգևոր մարդու մոտ, եկեղեցի, ինչ որ մի վայր, ծնկի, աղոթի, թող միաբանվի քեզ այդ Աստծո ժողովուրդը, որը սիրում է անկեղծ Աստծուն, գնա ու թող մարդիկ քեզ համար աղոթեն, ուզում եմ քեզ պարզ մի բան ասել, Հիսուսի հետ ամեն բան հնարավոր է, քո անհուսությունից, քո ճգնաժամից, քո վախերից ու քո մտքերից, քո ձախողումներից ու անհաջողություններից, միգուցե ասում ես, ես անհաջողակի մեկն եմ, ասեմ քեզ, Հիսուս ընտրեց անհաջողակներից, որպեսզի հաջողությունը դնի մեր մեջ, օրհնություն դնի մեր մեջ, Հիսուսով օրհնում եմ քեզ թանկ հոգի, ու հիշի, որ սատանան ուզում է քեզ խլի, տանի հավիտենական դժոխքը, բայց լսի տիրոջը ձայնը ու ընդունի փրկությունը, այսօր է օրը Հիսուսին ընդունելու և ապաշխարելու, օրհնում եմ քեզ Հիսուսի անունով և ասում եմ, կանչիր տիրոջը, ու նա քեզ կպատասխանի, ոնց որ ինձ պատասխանեց, ամեն։